Խաղություն սելներ, հարկասու այսօր եւս ունենք հնարավորություն շարունակելու Աստծո խոսքի ուսումնասիրությունը եւ այսօր մենք հասել ենք 4-րդ թագավորաց 3-րդ եւ 4-րդ գլուխները։ 3-րդ գլխում Իսրայելի, Հուդայի եւ Եդոմի թագավորները հայտնվում են անապատում, առանց ջրի։ Նրանք դիմում են Եղիսե մարգարեին եւ Աստված հրաշքով ջուր է տալիս նրանց, առանց քամու եւ անձրևի։ Նա ցույց է տալիս, որ կարող է հոգալ իր ժողովրդի կարիքները նույնիսկ այն ժամանակ, երբ ելքը մարդկային աչքով անհնար է թվում։ 4-րդ գլխում տեսնում ենք մի շարք հրաշքներ, այրու յուղը չի սպառվում, Սունամացի կնոջ որդի հարությունն է առնում, թունավոր կերակուրը դառնում է անվտանգ եւ մի քանի հացով 100 մարդ կշտանում է։ Այս բոլոր հրաշքները բացահայտում են Աստծո ողորմությունը, զորությունը ու հոգատարությունը։ Այս պատմությունները մեզ ուղղում են դեպի Հիսուս Քրիստոսը, ինչպես Եղիսեի միջոցով Աստված բավարարեց մարդկանց կարիքները, այնպես էլ Հիսուսը կերակրեց հազարավոր մարդկանց մի քանի հացով եւ ձկով։ Ինչպես Եղիսեն հարություն տվեց երեխային, այնպես էլ Հիսուսը հարություն տվեց մահացածների եւ ինքը հարություն առավ հաղթելով մահին։ Եվ ինչպես Աստված ջուր տվեց անապատում, այնպես էլ Հիսուսն ասեց, եթե մեկը ծարավ է, թող գա ինձ մոտ եւ խմի կյանքի ջուրը։ Նա է կենթանի ջուրը, որ հագեցնում է մարդու հոգևոր ծարավը։ Այս գլուխները մեզ հիշեցնում են, որ Հիսուս Քրիստոսը ոչ միայն տեսնում է մեր կարիքները, այլ նաև կարող է բավարարել դրանք իր ժամանակին եւ իր կատարյալ ձևով։ Երբ մեր հույսը դնում ենք նրա վրա, նույնիսկ անհնարին իրավիճակներում կարող ենք վստահ լինել, որ Աստված ճանապարհ կբացի։ Ամեն։ Փառք Տերոջը։ Սիրելիներ, մենք ավարտենք այսօրվա 3-4 գլուխը եւ Աստծո կամքով կհանդիպենք հաջորդ գլուխներում։ Աստված օրհնի ձեզ։